سری هم هست. باش کمپلیت دلواشی بوریز. کارو که گیر کار می‌کنیم که بیچوست نیز کارو بروشی آقای لارنی کام گیر کار می‌کنیم. اما یه ته وارت متاسف با اینکه گیر کار. ازما یه رفتن سووری گرایت هم داره. از اینکه دلواشا مارت کام س از اینکه باری برای دیتاکسیت هم. Իրացում է թե ուղակի նվիրատվություն է թե չեմ կարող ասել ինչպես է։ Բայց 20%-ը ինչա պետության հարկը տալիս է չէ։ Հարկը տալիս է, բայց դա ամեն դեպքում ձեռներեցություն է։ Ինքը նախաձեռնում, այսինքն ինքը ներդրում է անում, պատվիրում է որոշակի ապրանք, հա, խմբականակ եւ այնուհետեւ զբաղվում դրա վաճառքով։ Սա կազմակերպության գործառույթ է։ Եվ եթե ինքը ուզում է զբաղվել գործունեությամբ, ինքը ուրեմն պետք է հիմնի կազմակերպություն եւ գուցե նաեւ այլ հերեղինակների գրքերը դրատարակի հետագայում։ Այսինքն այդ մոդելը այսպես զարգացման ճանապարհին ընդունելի է, բայց որպես ճիշտ գործող մոդել ամեն դեպքում ոչ շատ կա։ Չէ, հիմա դուք տեսեք, դուք $8000 ձեր պարկը փակել եք այդ գիրքերատարակելով, չէ՞, ինչքան հասկացա։ Հիմա պատկերացրեք, որ դուք ինչքան եք չարչարվել այդ գիրքը վաճառել, այսինքն ձեր հիմնական ժամանակը հետո օգտագործել եք դրա վրա, ճիշտ է, որպեսզի վաճառեք։ Չէ, ես չեմ արել դա։ Դա ով որ արել, այսինքն տվել եք 1000 գործակալն է արել, ձեր գործակալն է։ Ես 4 ամսում 3000 օրինակը վաճառում եմ։ Եվ երկրորդ կողմը կհարցի, ես եթե թվարկեմ թե հրատարակչությունը ինչ գործառույթներ ունի եւ ինչ փուլեր է անցնում գիրքը հանրայնացնելու գործընթացում, կտեսնեք, որ դրանց ընդամենը մի մասն է գուկարը, երևի 20%-ը։ Եթե գիրքը ձեր փոխարեն գրքի ուրեմն խթանման վաճառքի զբաղ հրատարակչությունը շատ ավելի շատ ընթերցողներ կունենա։ Չէ, եթե վաճառել 1000 օրինակ, վստահ եմ, որ պրոֆեսիոնալ հրատարակչի մոտ դա 5 անգամ ավելի մեծ տպականակով կվաճառվի։ Որտեղ հրատարակիչը գիրքը Նույն ձևի նաև մի շիկ են, այդ մենակ է վաճառվում։ 1500 օրինակ են դպել վերահրատարակիչի ուրեմն բանում, հա, հրատարակ բանում, իմ հրապարանը, եվս 1000 օրինակ, իմա մի քանի օրինակ ավանդացը, բայց մի շիկ են։ Գովազդի արդյունքը։ Գովազդի։ Բայց գովազդի կանոնն է, որը շատ կարևոր է, հասարակությունը պետք է տեղյակ լինի։ Տեսեք, դուք այդ ուրեմն գործիքներին տիրապետել եք, թե ինչպես տարածեք ներկայացումը, ինչպես զբաղվեք PR-ով գրքի, իսկ կան հեղինակներ, որ հավաքում են, ստեղծագործում են, բայց այդ բանի պրոցեսը չի կարող։ Եթե կանեմ որպես շարունակություն, ներեք ոչ ստացնում Էդվարդ Մետոնյանն է նույն թեմայով ասումիսին ժամը 12-ին։ Այս բացի մեջ որցին գերոջ քերքերից վրապիատուս պահել են, ձեր հատարանգած քերքերից, որը թե հեղինա, երկու կամ մեկ հեղինա, կարով եք ասել, որ դուք տպել եք ժամանակակից է, իր ամբողջ տպականակ սպարվել է։ Սարքմանական գրական չանմեջ կա։ Չէ, ոչ սարքմանական, ասակից։ Պեչոյանի մանկական գրականությունը մի քանի անգամ արա Թումանյան։ Չէ, Թումանյանը չէ, մեր ժամանակակից գրողներ, օրինակ ասենք բանի
Լիպարիտ Սարգսյանի ստեղծագործություններով գործիքների մասի, որը տպվել էր մեր ուրախ գնացքում, հետո երաժշտական բանով, ամեն դրա նոտաներով, այդ գիրքը իր դիսկով արդեն ինչքան ժամանակա չունեմ, ուղղակի ժամանակ չի, պետք է հրատարակեմ, վերահրատարակեմ երկրորդը, երրորդ անգամ, հասարա, այսինքն այդ դիպի արվում է, չէ, ուրիշ գործեր էլ շատ կան, որոնք դեց անընդհատ տպագրվում է, նույն Թումանյանը, դե Թումանյանի մասին չխոսենք, ասենք, եթե նույն ձևի ասենք, հիմա որ գիրքը հրատարակվել մանկական, ասենք, բանը, մեր իմաստուն հեքիաթներ գիրքը, որը արդեն երկրորդ հրատարակությունն էլ է վերջանում, երրորդն է սկսվել բանալու, ուզում ասեմ, գրքերը մանկականն ասենք արվում է։ Հայհարկե չէ թվել, ծուցանդեսը մեկ է հիմնական դեր լինելու։ Ես բանելին գիտեր, այդ վերցրեք եթե շորանդեսների բանում։ Այո, քանի որ այս ուրեմն ողջ ամսվա ընթացքում մենք ինֆորմա մասնակիցները մտի ներկայացնեն նորիշ բանա։ Ծայագրել են։ Ես մենք ոչ, դա չոն է։ Թե որ գրքերն են ուզում ծայագրել։ Եվ մարդի 13-ին մենք ամենայուրօրինակը ծայագրելի հասարակ հավցեատերերին կինգ դիլենք եսերին։